առաջին TV լրատվական վերլուծականի եթերում իր աշխատանքն է սկսում քվազի հայրենիք հաղորդաշարի հերթական թողարկումը։ Դες համար մեր բացօթյա տաղավարից աշխատում է Լարա Արաքելյանը եւ այսօր մեր տաղավարում է հյուրընկալվել կոմպոզիտոր երգիչ Վահան Արծրունին։ Բարև ձեզ։ Անչափ շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ, որ հրավիրեցիք։ Պարոն Արծրունի, կարծում եմ օրվա թեման ակնհայտ է։ Պետական միջոցներից ֆինանսավորվող հանրային հեռուստատեսությամբ առաջին ալիքով մեկնարկեց 6-8 ձևաչափի լավագույն տասնյակի կատարմամբ նոր երաժշտական նախագիծը, որ կոչվում է ամենակարող երգիչ։ Այնտեղից հնչեց ռաբիզը բոլորիս կողմից, անընդհատ ամեն օր քննադատվող եւ մեծ հանրային ալիք բարձրացավ Հասմիկ Պապյանին դեմս։ Սկսվեց այդ շարժումը եւ բոլորը այսպես նույնիսկ էլեկտրոնային տարբերակով ստորագրահավաք սկսվեց, որպեսզի արգելեն այդ մրցույթը այլևս եթեր հեռարձակել։ Առհասարակ ձեր տեսակետը մի փոքր տեղի ունեցածի մասին, այնուհետև ես կտամ հաջորդ հարցը։ Կարծում եմ սա բացառիկ երևույթ չի մեր ընդհանրապես հեռուստատեսության մեջ, եւ ընդհանրապես մեր ԶԼՄ-ները արդեն 20-25 տարի է զբաղվում են ենթամշակութային տեսակների գովազդով, լինի դա ռաբիզի երևույթը, թե լինի դա պոպ երաժշտությունը, թե առհասարակ այն ինչ որ արվեստ հասկացությունից դուրս է, եւ բազմաթիվ մրցույթները բազմաթիվ հեռուստաընկերություններում, եւ սերիալները, եւ հաղորդումները, հատուկ հաղորդումները, որտեղ որ շնչում է, եւ նույնիսկ գեղարվեստական ֆիլմեր կան, որոնք ասենք բաց տեքստով ակնհայտորեն գովազդում են եւ այդ ենթամշակութային երևույթը, եւ այդ ենթամշակութային երևույթի կրիչներին, այսինքն կրողներին, անձանց։ Եվ իհարկե գագաթնակետ այդ կարծում եմ քաղաքականության, որովհետեւ ինքը համընդհանուր բնույթ է կրում եւ երկար տասնամյակների ընթացքում է ծավալվում այդ պրոցեսը, պետական արժևորումն է այդ անհատականությունների չակերտյալ։ Այսինքն նրանք ստանում են կոչումներ, պետական կոչումներ, նրանք արժևորվում են պետության կողմից, և ոմանց համար, այսինքն մեծամասնության համար, դա առաջին ազդակն է, որպեսզի նրանք ընկալեն արվեստը ոչ թե բարձր իմաստով, այլ ընկալել արվեստը այն հարթության մեջ եւ այն մակարդակով, որով որ այն արժևորում է ուրեմն պետությունը։ Սա կարծում եմ մի հսկայական շղթա է, որի վերջը երևում է ճաշարանում, այսինքն ռեստորանում, որովհետեւ կարծում եմ միակ տեղը, որտեղ որ կա իրական ֆինանսների շրջանառություն, այսինքն մարդիկ իրապես գումարներ են վաստակում, դա ռեստորանն է, մնացած բոլոր ոլորտներում դա չի աշխատում, այսինքն համերգային դահլիճներում համերերը եկամուտ չեն բերում։ Հետևաբար, եթե մենք տեսնենք շղթայի սկզբում միջոցառումները եւ միջոցները, այդ թվում նաեւ պետական միջոցները, որոնք որ ներդրվում են այս երևույթի գովազդի մեջ, եվ տեսնենք այդ շղթայի վերջում ճաշարանը, որտեղ որ իրականում նրանք աշխատում են գումարներ, մենք հասկանանք, որ ինքը բավականին պարզունակ սխեմա է, շատ պարզունակ սխեմա է։ Այսինքն մենք օգտագործում ենք բոլոր հնարավորությունները, եւ մասնավոր ԶԼՄ-ների եւ պետական, որպեսզի ձեզ գովազդենք, որպեսզի ինչ որ մի փուլում նաեւ մենք գումար վաստակենք եւ աշխատենք։ Եվ կրկնում եմ, սա վերաբերում է ոչ միայն ռաբիզին, այլ նաեւ պոպ երաժշտությանը, որովհետեւ ինչպես նկատել եք, այդ ամբողջ զանգվածը, այդ ամբողջ մասսան աստղերի, կիսաստղերի, գիսաստղերի եւ ռաբիզների հիմնականում իրենց գոյությունը, այսպես ասած, ապահովում է ռեստորանների եւ ճաշարանների շնորհիվ, եւ Հայաստանում, եւ իհարկե Հայաստանից դուրս։ Ես հիմա ստիպված պիտի լինեմ հետ գնալ իմ ուսանողական տարիներին եւ հիշել, թե ինչ էինք մենք անցնում հեռուստատեսության մասին պահանջարկի ձևավորման հետ կապված։ Ես հիշում եմ, որ անընդհատ պնդում էինք, որ դանակը երկսայր է, այսինքն հեռուստատեսությունը մի կողմից, ինչպես դուք մատնանշեցիք, ձևավորում է առաջարկ ինքը, ձևավորում է առաջարկ, որից էլ բխում է պահանջարկը, բայց մյուս կողմից
ճիշտ հակառակ process-ն է տեղի ունենում հերոստատեսությունը, նաև հայելի է, որ ուղղակիորեն արտացոլում է այն բարքերը, այն մշակույթը լայն վերցրած իմաստով, այն կենցաղը, արվեստը, ամեն ինչ, ինչ որ կարող ենք մշակույթ բառի տակ հասկանալ, ինչ որ ինչով որ ապրում է այդ ներկա պահի հասարակ։ Երկրորդ ձեր թեզը, սա իհարկե կահարդական փայտիկն է, որը նրանք օգտագործում են, որպեսզի արդարացնեն իրենց գործողությունները։ Բայց այստեղ մի նրբություն կա, այսինքն երբ որ մենք խոսում ենք պահանջարկ և առաջարկ հասկացությունների մասին, մենք պետք է հասկանանք, որ այդ հասկացությունները ներմուծված են տնտեսական հարաբերությունների դաշտից։ Այսինքն որևէ առնչություն չեն կարող ունենալ այն հասկացությունների հետ և այն իմացությունների հետ, որոնք որ գործում են արվեստի ոլորտում։ Որովհետև արվեստի դաշտում հիմնային սկզբունքը մղող ուժը, որ տանում է հանրությունը դեպի արվեստ, դա ոչ թե պահանջարկ և առաջարկն է, այլ դա ձգտումն է դեպի արվեստ։ Որովհետև արվեստը ոչ թե հագեցնում է պահանջարկը, այլ արվեստը հնարություն է տալիս զարգացնել հոգևոր ծավալը, հոգևոր տարածությունը, խորացնել իմացությունները և վերջի վերջո ինքնաճանաչման ամենահանգիստ և ամենակարճ միջոցն է։ Այսինքն նաև արվեստի միջոցով մենք ստանում ենք այն նկարագիրը, որը որ բնորոշում է մեր ազգային պատկերը և որը որ տարբերում է մեզ մնացած ազգերից։ Եթե մենք ներմուծում ենք, հրաժարվում ենք այդ հիմնական սկզբունքից և դիմում ենք պահանջարկ առաջարկ թեզին, մենք դառնում ենք երևույթները մատուցող, հետևաբար ազգային պատկերը մենք սկսում ենք կամաց-կամաց կորցնել, որովհետև ինչպես տեսնում եք, վերջին օրինակով սահմանը ադրբեջանական, ենթադրենք թուրքական և այս պարագայում հայկական ռաբիզի կամ երևույթների մեջ ինքը լղոզված է, այսինքն գրեթե սահման չկա, ոչ երաշտական ֆորմայի առումով, ոչ էլ հնչյունային համակարգը արտաբերելու այդ կլկլոցների միջոցով, այդ երանգների միջոցով արևելյան և այլն և այլն։ Այստեղ խորը այսպես գիտելիքներ պետք չի ունենալ, որպեսզի ճշգրիտ բնութագրել այս երևույթը։ Հրաժարվելով արվեստին հատուկ կատեգորիաներից, դուք ձեզ մղում եք դեպի պահանջարկ առաջարկ ոլորտը և ստանում եք այն արդյունքը, որի մասին այսօր մենք խոսում ենք և մեր մտահոգություն ենք հայտնում։ Ըստ էության դուք շատ այսպես սահուն քայլերով մոտեցաք այսպես կոչված բարձր հայկական արվեստ ասվածին, իմ խնդիրն է հիմա փորձել ձեր կարծիքը հասկանալ այն մասին, թե արդյոք այն մշակույթը, որով մի կողմ ենք թողնում այս բոլոր խնդիրները, որի մասին վերը խոսեցինք, մի կողմ ենք թողնում մեդիան որպես այդպիսին, շարքային հայ քաղաքացին, տաքսու վարորդը, չգիտեմ, մեկը, երկրորդը, ինչ մշակույթ է սպառում, արդյոք դա այն բարձր հայկական արժեքներն են ու մշակույթն է ու արվեստն է, հասկանալի, թե ամեն դեպքում դա ինչ-որ մի այլ բան է, որը գուցե ավելի շատ մոտ է հենց այդ նույն ռաբիզին։ Նայեք, եթե նույն տաքսիստը կամ պարս, այսպես ասած, քաղաքացին ձեր մատնանշած, որևէ պատկերացում չունի ազգային աշխարհիկ և հոգևոր երաժշտության մասին, այսինքն նրան երբեք դա չի բացատրվել, երբեք չի ներկայացվել, երբեք չի մատնանշվել, որ սա է առանձնահատկությունը, սա է նրա գեղարվեստական արժեքը, վերջի վերջո այս մարդը ոնց պետք է իր սեփական գեղագիտությունը կամ գեղագիտության սահմանները ճանաչի, այսինքն ոնց նա կարող է նախ և առաջ կերտել այդ սահմանները, երկրորդը ոնց կարող է ինքը կողմնորոշվել այդ սահմանների մեջ, եթե հիմնային պատկերացումներից նա զուրկ է եղել, իհարկե, այսինքն 100-150 տարի առաջ, երբ որ հայ մտավորականները բարձրացին լուսավորչական դարի խնդիրը, նրանք նույն խնդիրն էին լուծում, չէ՞ որ մեր պատկերացումները մշակույթի մասին պարզապես օդից չենք մենք վերցնում, սրանք հետևանք են որոշակի կրթական մոդելի, որի միջով որ անցնում է ազգը, որի միջով որ դաստիարակվում են, որի միջոցով դաստիարակվում են սերնդները, այսինքն ալգորիթմը կամ մշակութաբանական բանաձևը, բնույթը, ազգային բնույթը, ինքը օդից վերցված բան չի, ինքը որոշ
etapների եւ որոշ գործողությունների, որոշ մենտալիտետի մտայնության եւ որոշ հսկայական ծավալի աշխատանքի եւ ներուժի հետևանք է։ Եթե դուք հրաժարվում եք այս ամենից, այսինքն եթե տասնամյակների ընթացքում այդ աշխատանքը չի արվել, ո՞նց մենք կարող ենք պահանջել այդ պարզունակ հայի տեսակետից գիտակցական մոտեցումը նման բարթագույն եւ լրջագույն խնդիրների նկատմամբ։ Պարզ չի, որ նա պետք է ընկալի եւ ընդունի այն, ինչ որ ավելի արագ է մարսվում, ավելի հեշտ է մարսվում եւ ինչի տակ ինքը գուցեև կարող է շեղվել առօրյա հոգսերից եւ խնդիրներից։ Ստեղ մի այլ շերտ էլ կա, որովհետեւ այսինքն լրջագույն շերտ, որովհետեւ եթե այդ պարսկա թուրքական եւ արևելյան ելևէջներով լի երաշտական տեսակները համահունչ չլինեին իր որոշակի փոփոխմանը ենթարկած գենոֆոնդին, գուցե մենք այս առիթն էլ չունենայինք խոսելու։ Բայց պետք է նաև հաշվի առնենք, որ մեր ազգը անցել է եւ այդ ճանապարհներով։ Այսինքն հարյուրամյակների ընթացքում մեղմ ասած, որպեսզի կոպիտ չհնչի, մեր ազգը ասիմիլյացիայի ենթակա է եղել գենոֆոնդի առումով։ Եվ այն աշխատանքը, որ ժամանակին սկսեց Կարամուրզան, Եկմալյանը, Գագաթին հասցրեց Կոմիտասը, այսինքն երաշխիքան միջոցով շտկել, երաշխիքան միջոցով մաքրել այդ ասպարեզը, չէ՞ որ երաշխիքն ամենակարճ ճանապարհն է դեպի արքետիպային տեսակները, այսինքն դեպի հիմնային տեսակները։ Ազգային մտածողությունը այստեղ կա, ազգային բնութագիրը այստեղ կա, ազգային հակումները կան արվեստի ոլորտում եւ առհասարակ, եւ վերջիվերջո ազգային բարոյական տիպարը։ Այս բոլոր հանգամանքները վերջիվերջո ձևավորում են այն տիպարը, որը որ մեզ տարբերում է մնացած վայրի տեսակներից ազգային։ Տեսեք, այս հաղորդմանը գալուց առաջ ես մի փոքրիկ դիտարկում փորձեցի անել, ինքս ինձ համար ինձ իրոք հետաքրքիր էր դա։ Ես վերցրեցի Հասմիկ Պապյանին, ուղղակի Google-ից այդ edge-ի միջոցով փորձեցի փնտրել, ուղղակի Հասմիկ Պապյան բառերը գրեցի, առաջին վիդեո հոլովակը, որ բերեց, վերցրեցի դա, որպես Հասմիկ Պապյանը, որպես մեկով առաջինը բարձրաձայնեց այս խնդրի մասին, օպերային մեծ երկչուհին, եւ մյուս կողմից ես վերցրեցի որոշ ժամանակ առաջ էլի մեծ աղմուկ էր այդ մարդու անվան հետ կապված, Արմենչիկի մասին է խոսքով, վաստակավոր արտիստի կոչում ստացավ դարձերս եւ վաստակավոր թե էլի ինչ որ մի այդպիսի բան նույնիսկ արդեն կապ չեմ էլ հիշում, եւ նույն նրա անունն է էլի որոնեցի նույն համակարգում եւ առաջին վիդեո հոլովակը էլի վերցրեցի ու նայեցի դիտումների քանակ։ Հասմիկ Պապյանի դեպքում ես ունեի 2000 չգերազանցող դիտումներ, Արմենչիկի պարագայում ես ունեի 3 միլիոնից ավել դիտումներ։ Մի կողմից համաձայնելով ձեզ հետ, որ այո, ունենք կրթական խնդիր եւ դպրոցից ու մանկապարտեզից պետք է սկսել որոշակի փոփոխություն եւ մարդիկ չիմացության խնդիր ունեն, մյուս կողմից հետեւյալ դիտարկումը պիտի թույլ տա ինձանել, որ համացանցը ըստ էության եկավ ծրելու այն, որ մարդը ինչ որ մեկի ուղղորդման միայն կարող է առնչվել մշակույթին կամ արվեստին, հա, այսինքն համացանցում դու կարող ես որոնել ու գտնել ինչ ուզում ես։ Ինչպես է ստացվում, որ ուզում ու գտնում են Արմենչիկի ավելի շատ։ Մենք պիտի նաև ես ուզում եմ հասկանալ, մենք արվեստի չէ, թե չարվեստի մասն ենք խոսում հիմա։ Այս սահմանն է պետք հասկանալ, հա, այսինքն ստացվում է, որ չարվեստը սահմանը այնքան հստակ է, մասաների համար շատ ավելի ինքն է։ Սահմանը այնքան հստակ, դե նայեք, երբ որ մենք խոսում ենք մեծ ազգերի մասին, որոնք նույնիսկ օրինակ Միացյալ Նահանգներում չկա մշակույթի նախարարություն, այսինքն գոյություն չունի նման հաստատություն այդտեղ, այդտեղ եւ հանրային կարծիքը եւ ճաշակը ձևավորվում են տարերային երևույթների միայն վերջերս, մի քանի տասնամյակների ընթացքում ծրագրավորման ենթակա է դա դարձել, որովհետեւ հսկայական բանկա ֆինանսական լուծումներ է տալիս այդ բնագավառը։ Փոքր ազգերի պարագայում, մանավանդ այն ազգերի պարագայում, որոնց համար կարևոր է ազգային բնութագիրը չկորցնելը, ինի կատուգնեմ ենթարեք փոքր ազգերը եվրոպական, նորվեգացիներին, նույն ֆրանսիացիներին,
Գերմանացիների եւ անգլացիների պարագայում շատ հանգիստ եմ, որովհետեւ հարյուրամյակների ընթացքում ձևավորված գեղագիտության ներքո են նրանք դաստիարակում իրենց։ Այսինքն այն ինչի մասին որ մենք խոսում ենք, իրենց մոտ այդ աշխատանքը արվել է մի քանի 100 տարի առաջ, որովհետեւ այդտեղ մշակույթը համակցված է կրթական համակարգին։ Հիմա մեր ազգի պարագայում մենք, այսինքն մեր գերխնդիրը որն է, մեր ինքնությունը պաշտպանելու, չէ՞, նաև արվեստի միջոցով։ Հիմա եթե մենք հանձնում ենք այս ոլորտը եւ դարձնում ենք տարերային կամ սպառողական շուկային բնորոշ առաջարկ պահանջարկ, մատուցել չմատուցել, սպառել չսպառել այս երևույթներին, մենք կորցնում ենք այն ամենակարևորը, որը պայմանավորում է մեր լինելը որպես հայ։ Այսինքն մեր տեսակը հայի, որովհետև այն ինչ որ մենք թվարկում ենք, այդ լայքերը, այդ դիտումները, այդ մնացած ամեն ինչ, իրենք ազգային բնույթ չեն կրում այդ երևույթները։ Այսինքն տարերային ճաշակի դրսևորումները։ Ի դեպ, հակափաստարկ ես կբերեի ձեր բերած օրինակին, որովհետև գոյություն ունի մի սերբ երգիչ, Կուչապոսո է անունը, և գոյություն ունի մի կորեացի, որը ոչ թե միլիոնավոր, այլ միլիարդավոր դիտումներ ունի այդ մարդը։ Այսինքն ինչ, առաջնորդվենք նաև այս օրինակներով ուրեմն։ Հետո գիտեք, համեմատության մեջ դնելը, ենթադրենք նման երևույթները, Արմենչիկա նման երևույթները համեմատության մեջ դնել Հասմիկ Պապյանի երևույթի հետ, նախ կորեկտ չի համեմատելու Հասմիկ Պապյանին, երկրորդը, այսինքն համադրելի չի, համատությունը ակնհայտ է, ակնհայտ է, բայց նայեք, եթե վերցնենք մեր պետության դրսևորումը այդ երևույթների նկատմամբ, մենք տեսնենք հակառակ միտումը, այսինքն հավասարացնելու երևույթները, հավասարացնելու միտումը, որովհետև վաստակավոր գործչի կոչումը կարող է ստանալ ջութակար Սերգեյ Խաչատրյանը և նաև կարող է ստանալ ռաբիզ երգիչ Արման Հովանիսյանը, ենթադրենք։ Այսինքն այդ պրոցեսը սկսվել էր վաղուց և պիտի ասեմ, որ ի պատիվ Հասմիկ Պապյանին, նա առաջինն է ակադեմիական դասական երաժշտության ոլորտի ներկայացուցիչներից, ով բարձրաձայնեց այս խնդիրը, որովհետև այս խնդրի մասին ես խոսում եմ առնվազն 25 տարի, և ինպես մի քանի արվեստագետներ, որոնք որ խոսում են, այսինքն հիմնային խնդիրների մասին, այն ինչ որ դուք նկարագրում եք, հետևանքներն են այն քաղաքականության, որը որ վարվում է մեր երկրում։ Պիտի նաև հիմա այս առիթը բաց չթողնեմ, և նաև, այսինքն սա լուրջ հարց է, մենք ունենք ինստիտուցիոնալ կառույցներ մեր երկրում, ոնց որ կոնսերվատորիան, ոնց որ կոմպոզիտորների և երաժշտագետների միությունը, մշակույթի նախարարության հետ խնդիրներ չկա, այսինքն իրենք իրենց քաղաքականության ցույց են տալիս, որ քննարկման առարկա չեն կարող լինել, բայց կան, այսինքն կան ձևավորված հաստատություններ և ինստանցիաներ և ինստիտուցիաներ երկրում, որոնք որ պարտավոր էին, այսինքն իրենց պարտականությունների մեջ է մտնում նախ նկարագրել երևույթը, երկրորդ արձագանքել և լուծում տալ, չէ որ ընդհանրապես այդ ռաբիզ ասած կամ պոպ երաժշտության երևույթը իրականում ձևավորվել է վերջին 25 տարիների ընթացքում, այսինքն երբ որ սկսվեց պատերազմը և ծանր օրերը ստեղ սկսեցին, այդ ռաբիզները մեծ հոսքով ուրեմն չվեցին, գնացին Լոս Անջելես, իսկ Լոս Անջելեսը պատրաստ էր, այսինքն հայկական համայնքը այդ տեղի պատրաստ էր, որովհետև տեխնիկական ներուժ ուներ և բազմացնելու և տարածելու այդ երաժշտությունը, երբ որ ստեղ հանդարտվեց, մենք մտանք հարաբերական խաղաղ փուլի մեջ, այս բոլոր տղերքը ու աղջիկները վերադարձան, այսինքն ես շատ լավ հիշում եմ, չէ՞, նրանք որտեղ էին աշխատում իրենց գումարները, կներեք արտահայտությանս համար, բայց 25 տարի առաջ ռաբիզը տեցի կրուգից այս կողմ ներս չէր կարող մտնել, այսինքն ոչ մի ռեստորանում դուք չեք կարողանա լսել նման երաժշտություն, դա որոշակի խավի բանն էր, այսինքն և որոշակի շուրտված հայի տեսակի, այսպես լիցքաթափման երաժշտական տեսակներ։ Հենց սրա հետ կապված է իմ թերևս վերջին հարցերից մեկը, տեսեք, իսկ հիմա տպավորություն կարող է լինել, կամ գոնե ինձ մոտ տպավորություն է, որ մյուս տեսակի երաժշտությունը լսող հայն է,
local խումբ դարձել։ Վերցնենք հենց դիցուկ ձեր արվեստը։ Դե նայեք։ Չէ՞ որ դուք գրեթե դեմքով ճանաչում եք այն մարդկանց, ովքեր առնչվում են։ Շատ կոպիտ բան եմ ասում, բայց թվականը փոքր է։ Ես ասեմ, այսինքն երբ որ մենք փորձում ենք խոսել առհասարակ որակական կատեգորիաների մասին, թվականակ հասկացությունը օգտագործելը անիմաստ է դառնում։ Իսկ այս պարագայում պատասխանը շատ պարզ է, այսինքն դրեք յուրաքանչյուր երաշտական կամ յուրաքանչյուր արվեստի ոլորտը ներկայացնող երևույթի տակ, սա կարող է կինո լինել, սա կարող է թատրոն լինել, երաշտական յուրաքանչյուր տեսակի տակ դրեք պետական ռեսուրս, այսինքն պետական ֆինանսավորում և պետական քարոշչական հնարավորությունները, և դուք կստանաք կես տարուց կամ մի տարուց նրա հասարակական էֆեկտը, այսինքն դուք կտեսնեք, որ հանրությունը թեքվում է դեպի այդ ոլորտները, հո բոլորս բութ չենք կամ ստոր չենք, այսինքն մեր ազգը իր ամբողջ պատմության ընթացքում ցույց է տվել, որ ձգտումը դեպի մաքուր տեսակները և արվեստի և ընդհանրապես բարոյականության և ամեն ինչի հսկայական է, մեր ազգը միջև հիմա հասել է միայն այդ ձգտման շնորհիվ։ Այսինքն ասածս ինչ է, բավական է այդ միջոցները ներդնել այն ոլորտների մեջ, որոնք որ ներկայացնում են բովանդակայինը, և դուք կտեսնեք, որ հանրությունը կբովանդակայինացվի։ Բավական է այդ միջոցները դնեք անբովանդակ երևույթների քարոզի տակ, և դուք կամբովանդակայնեցնեք և ձեր կեցությունը, և հանրությունը, և առհասարակ ապագան։ Թերևս ռեսուրսների ճիշտ օգտագործման առաջին քայլը փորձում ենք հիմա անել, իհարկե մինչև հաղորդման եթեր հեռարձակվելու պահը գուցե ինչ-որ բան կփոխվի, բայց ստորագրահավաքը դեռևս շարունակվում է, և իհարկե շատ քիչ մարդիկ են, որքան որ ես հաղորդման գարուց առաջ նայեցին, ամենը 2000-ից մի փոքր ավել ստորագրություն է հավաքվել։ Կարծում եմ դա հենց այն որակը ներկայացնող գիտակից հայ տեսակը ներկայացնող մարդիկ են, որոնք որ չպիտի շատ լինեն, այսինքն խնդիրը այդ մարդկանց ի հայտ բերելն է և այդ մարդկանց հնարավորություն տալն է շտկել իրավիճակը, մինչև որ դա չարվի պետական մակարդակով, մինչև որ դա չարվի այդ ռեսուրսները ներդնելով այս ընթացքի մեջ, մենք միայն այսպես կնստենք և կխոսենք և կփորձենք վերլուծել աղետալի կարգավիճակը մեր։ Այսօրվա համար թերևս այսքանն էինք նախատեսել, պարոն Արծրունի, եւս մեկ անգամ շնորհակալ եմ հրավեր ընդունելու եւ ձեր պատկերացրած լուծումները այս շատ կարեւոր հարցում առաջարկելու համար։ Ես եմ շնորհակալ։ Ես պարզապես հիշեցնեմ, որ մեր բացօթյա տաղավարում էր կոմպոզիտոր երգիչ Վահան Արծրունին, Սաքվազի հայրենիք հաղորդաշարի թողարկումներ կհանդիպենք։